Նախագահ Արմեն Սարգսյանը իր առարկություններով վերադարձրել է Արտակ Դավթյանին Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаբի պետ նշանակելու մասին վարչապետի առաջարկությունը հայտնել են նախագահի աշխատակազմից։ Factortv-ին վարչապետի աշխատակազմից էլ փոխանցել են, որ նախագահ Արմեն Սարգսյանի առարկությունները հիմնավորումներով հետ են ուղարկելու նախագահական։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի կողմից իշխանությունը զավթելու սահմանադրական կարգը բռնի տապալելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է Հայաստանի գլխավոր դատախազություն, հայտնում են քննչական կոմիտեից։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-ի իր էջումարված գրառմամբ տեղեկացրել է, որ ընդունում են 3 Հայաստանի նախագահի առաջարկը քննարկելու երկրում առկա քաղաքական ճգնաժամը։ Հայաստանում 6700-ից ավելի կորոնավիրուսի ակտիվ վարակագիր կա, նրանցից 900-ը հոսպիտալացված են, այս մասին առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ասել է կառավարության նիստում։ Նա տեղեկացրել է, որ հիմա 9 բժշկական կենտրոն է ծավալվել կորոնավիրուսի պացիենտներին ընդունելու համար։ Նախարարը հիշեցրել է, որ մահճակալների թիվը անսպարտ չէ։ Կառավարության նիստից հետո առողջապահության նախարարը անդրադարձել է նաև զոհվածների մարմինների փորձաքննություններին և ասել է, որ կան մասունքներ, որոնք այնքան վնասված են, որ ճանաչում հնարավոր չի լինի իրականացնել։ Անհետ կորած զինծառայողների հարազատներից Արսեն Ղուկասյանը ուղիղ միացմամբ հայտնել է, որ ավտոմեքենայով փակել է պաշտպանության նախարարության շենքի մուտքը և կոչ է արել բոլոր ծնողներին ավտոմեքենաներով հասնել նախարարություն և փակել նախարարության բոլոր մուտքերը։ Ղուկասյանը նշել է, որ պաշտպանության նախարարը չի ընդունել իրենց։ Իրանի Խոյ քաղաքից 14 կիլոմետր հյուսիս-արևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.3 մագնիտուտով երկրաշարժ է տեղի ունեցել, որ զգացվել է Սյունիքի մարզում 2-3 բալ ուժ գնությամբ։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Հայաստանի պետական սահմանից 95 կիլոմետր հեռավորության վրա։